Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, եթե ռում ազատ շփումն է եւ հաշվի առնելով նախորդ անգամ արձագանքները ընդհանուր համացանցում եւ հեռուստացույցից այն կողմ մեր հեռուստադիտողների կողմից նամակներ եւ այլն եւ այլն, որոշեցի, որ հանդիպումը արժե եւս մեկ անգամ կրկնել, առավել եւս որ խոստացել ենք, պայմանավորվել ենք, եւ այսօր դարձյալ իմ հյուրն է հայկական լեգիոնի կորպուսից Անդրանիկ Դովլաթյանը։ Ողջույն, ողջույններս։ Ինչպես են տրամադրությունները, անցյալ անգամ դու բավականին բորբոքված ինչ որ բան էիր ուզում սկսել։ Սկսել եմ, ու ընթացքում մի քիչ պիտի զեկուցողական լինեմ, ուրեմն իրավիճակի իրազեկում, այսպես ասենք, situational awareness ենք ասում, եւ ընդհանուր դաշտը, եւ իմ գտած, այսպես ասած, խցանում ու խոչընդոտները բուն պատճառները, որն են միայն կամավորական եւ բանակաշինության ուղղությամբ։ Ես մնացած ոչ մի բանի հետ գործ չունեմ, բայց ինձ թվում է, այլևս մենք ստիպված ենք քաղաքական ոլորտին անդրադարձանենք գնել, որովհետեւ բանակաշինության եւ կամավոր բանակաշինության եւ կամավորներին, որոնք կգան հայրենիք, բոլորի առջեւ կուսակցամոլությունը, աթոռամոլ եւ, այսպես ասած, ներք քաղաքական դաշտը մեր հիվանդ վիճակ լինելը եւ պատճառը որն է, անդրադարձ կանենք հերթականությամբ։ Հերթով գնանք։ Ուրեմն վերջին անգամ որ եկեք։ Սենց նրանից ինչ է ստեղծել արդեն։ Ստեղծել ենք արդեն եւ այստեղ ունեմ շատ լավ լուր դրսի մեր հայությանը, որ ստել են ձեզ, որ այստեղ կառավարությունը թույլ չի տալիս կամ ձեզ թույլ չեն տա, որ դուք կամավորական աշխատանք իրականացնեք։ Ես իմ փորձից ելնելով եւ փորձելու համար, իրավիճակը զեկելու համար, հենց զեկույցը տալու համար, չեմ դիմել Սպյուրքի հանձնակատարի որպես օգնական ձեռք ու մարմին, որը նշանակված է կառավարության կողմից եւ նա լիազորված է օգնելու։ Այսքան միջնորդավորված ոչ մի ձեւ, որպես հայ եկել եմ հայրենիք, բոլոր կառավարական կառույցները, նրանց հետ որ փորձ ունեցա, աշխատում են գերադասելով այն, ինչ որ ես փորձ ունեմ ԱՄՆ-ից։ Ես դիմել եմ փոխվարչապետի կաբինետի բարեգործ հանձնաժողովին։ Ես ստացել եմ բեռներ, որ իրականացնեմ իմ աշխատանքը։ Ես եղել եմ մարքսային ծառայություններում, կարգոից մինչև տեղական։ Եղել եմ բոլոր կառույցը, Հայպոստի հետ շատ ավելի ուրիշ մակարդակների վրա այս բեռնափոխումների հետ արվում։ Բոլոր այս կառույցները աշխատում են գերադասելով ԱՄՆ-ի ծառայություններին, եղբայր։ Սկսած Զվարթնոց аэроպորտից։ Սա այն չարիքը, որ տարածում են, որ Նիկոլը չի թողի քեզ կխոչընդոտեն կամ կխանգարեն, կհալացեն, այս կը չկա։ Մաքսային, չգիտեմ, ինչ միլիոններ կմուտես։ Մինչև դու մահարիչներ պիտի ունենաս։ Հա, մի հատ ծանոթ ունենք, մեր լավ կրված ախպերն է Տամոժնիում ծանոթ ունի, ես իմ sense բան չկա։ Եվ ես կարծում եմ, հենց այդ չկանա պատճառը մի քանիսի վատանալն է։ Պիտի ուսադիր հարգեք, պիտի օրենք հարգեք, եղբայր, եւ այսօր ես ժողովրդավար երկրում օրենքը սկսելա գործել։ Եվ ես ողջունում եմ դրան փառք տիրոջ։ Երկրորդ հերթին մեր նմանների առջև եւ ընդհանրապես բոլորիս, որ կամավոր օրեն կամ պայմանագրայինը եւ պահեստազորայինը զարգացնելու, մեր հայոց ուժը դրսի ներսի հետ կապելու գործընթացի արչև խոչընդոտ է ընդհանրապես abstinence, որ political opposition եւ քաղաքական օպոզիցիայի բացակայությունը, մենք չունենք քաղաքական ընդդիմություն։ Եվ քանի որ չունենք ընդդիմություն, որ հանդես է գալիս որպես ընդդիմություն, սոցցանցերը ողողված մի այսպես աղմկահար անընդհատ։ Եվ այսօր Facebook-ը մեր տատիկ-պապիկներն էլ գիտեն, են ավանդական թերթն էլ կա, բայց այս ճանապարով ռմբակոծվում է հանրության ընդունակությունը, թե ինչա պետք է սուրբ հայրենիքին։ Ինֆորմացիոն տերոր է գնում Հայաստան։ Ես կասեի psychological եւ cyber war, որ ասում են, այդ հենց կիբեր պատերազմը։ Ես Սուրենի, ուրեմն հերուստաշարի ժամանակ անդրադարձարեցի, հիմա վերա անդրադարձանեմ, կներեք։ Կա հոգեբանական զենք։ Եվ սա կիրառելու ընթացքում ուրեմն կիրառում են մասնագետներ, որոնցից շատ-շատերը, այսպես ասած,
ուրեմն հիպնոտիկ թերապիստ կամ հիպնոթերապիստի մասնակից, որոնք մշակում են ոչ միայն ինչ կասես, այլ հենց այդ հաճախականությունը։ Եվ հաճախականությունը, ինչպես կասես, հաճախականությունը, այսպես ասած, սրանք լրիվ պիտի անջատեմ եւ ներողություն պիտի խնդրեմ բոլորից, ուրեմն հաճախականությունը մշակելով մշակում ես հարվածը։ Եվ օկտիվա, ինչպես է երաժշտությունը, օկտիվան։ Նրանք ովքեր լսում են այս վհուկները, որ լսում են ինձ, նրանք շատ լավ գիտեն։ Եվ չգիտեմ ինչից է, բայց երևի հենց նրանից է, որ իրոք Աստված կա, լույսը, որ խոսում ես, մի պանիկա է առաջանում։ Ես իրանց կախարդ եմ ասում, որովհետև չի համապատասխանում մեր սուրբ նախնիների մոտեցմանը և մեր հոգևոր արժեքներին։ Ասում եմ, դա կախարդություն է, եղբայր։ Հոգևոր և հոգեբանական զենքը կախարդություն։ Եվ հաճախականությունը, և ընդդիմությունի բրդեն ես համարում եմ ինֆիլտրացիա, այլևս իմ հայրենիքում։ Եվ ասեմ, հաճախականությունը հանդիսանում է Բաքվի արձագանքներին համապատասխանելով։ Ստուգել եմ, դրել եմ կոլմներով և նայում եմ, ինչ անում է ընդդիմությունդ, պատասխանում է Բաքուն։ Դու չունես ընդդիմություն, եղբայր։ Այս աղմուկը խոչընդոտա իմ նմանների աշխատանքի առջև։ Այսինքն դու կարծում ես, որ ընդդիմությունը դիտավորյալ աշխատում Բաքվի, թե դրանք դա զուգատիպություն կարա լինի։ Ես զուգատիպություն կասեի, եթե լիներ 1, 4, 5, 50 դեպք։ Ես 18-19 թվից նայում եմ։ Հաճախականությունը նույնակար չի կարա այնպես լինի, որ Rolex ժամայցուց ես գտել ադամանդներով և ինչ-որ ալիքը պտտվելով քարերի մեջ գտել ադամանդ ու ոսկին և կարողացել է դա ստեղծի ալիքը, չէ, մասնագետն ա սա, դիտավորյալ ծրագրված աշխատանք ա սա, ես չեմ մեղադրում որևէ մեկին, և ամիսօր թող ժողովուրդը ընտրի Մարտիրոս, Կիրակոս, Պողոս, Պետրոս, ես ոչ մեկի կողմը չեմ բռնում, ես ուղղակի ասում եմ, որ նախ առաջի հերթին Փառքը Տեր Հիսուս Քրիստոսին, եթե չլիներ ես հեղափոխությունը, ես ստեղ չէի լինի, ես չէի կարող գալ հայրենիք, ես շնորհակալ եմ Աստծոց, որ ունեմ մի ժողովուրդ, որ ապրեց այդ հոգևոր արտնությունը։ Դու չունես ընդդիմություն, եթե ունենաս առողջ ընդդիմություն, առողջ աչք ունենա բանակդ, բանակից խոսելու ժամանակ որևէ մի հարց, եթե պիտի քննարկենք առանց օպերատիվ, տակտիկալ և տեխնիկական հարցերի անդրադարձանելու, ես հանրահայտ մարդկանց, ում ճանաչել եմ, այս կամերայի առջև իրենց բլիժնի ռազգոլկայի և բանավեճի կազմակերպման հոստն եմ ուզում լինեմ, իր ամեն ինչով, ծախսով, հյուրասիրությամբ։ Իսկ այդ բանավեճի մեջ, նու, կլինի բանավեճ, քննարկում, փորձի փոխանակում, ինչով, անունը ոնց ուզում եք դրեք, ասենք մոտավորապես քեզ համար, ում ես տեսնում, ովքեր պիտի գան, որ դու համարես… Իմ սիրած մեկ երկու սիրած, իմ շատ սիրած անձերից մեկը, Սամվել Բաբայան, ես իրան նկարը, երբ ուրեմն inactive reserve են ասում, reserve-ից հետո, պահարանի մեջ, այսպես երկաթից պահարաններ ունենք, այն թվերին իրան նկարը ունեի, ամերիկացիներին եմ ծանոթացրել, եվ պտի կրգնեմ, բայց կուզեմ ինքն էլ ներկա լինի, լսել եմ Ջալալ Հարությունյան, լսել եմ, կամավորական կառույցների հրամանատարության, ինչ ենք արել, ինչ ենք անում հիմա, և ինչ ենք պատրաստվում անել։ Ես միայն այսպեսի բան, Անդրանիկ ջան, ես հասկանում եմ քո միտքը, դու ուր ես տանում, բայց քանի որ կլինեն քաղաքացի, որ ընդհանուր առմամբ կարողա չընկալ են խոսքը ինչի մասին, որովհետև վերջին շրջանում մեզ մոտ մտածա, որ բանավեճը վատ բան է, չնայած ես միշտ հակառակն եմ, առողջ բանավեճը արդյունավետ է հայրենիքի համար, այո, ասեմ, որ պետք է բավականին այդ մասով զգուշ լինել ու հետևողական, որովհետև ամեն դեպքում, ինչքան էլ որ այո, մեր ռազմական տիրույթում կան որոշակի թերություններ, բայց մենք չէ, միտքս վերջացնեմ, այս են զինվորականներն են կամ կամավորներն են, ովքեր ոչ մի բանից, բացարձակ ոչ մի բանից բանակ են ստեղծել, բացարձակ ոչ մի բանից,
Եթե այդ ոչ մի բանն էլ գումարում ենք երկրաշարժ, այսինքն մի բան էլ քանդված երկրում, հետո ու անցել են պատերազմների բովերով, բերել են հաղթանակ, էլիպտ եղել են պատերազմել, այսօր էս իրավիճակն է, գիտենք, որ խնդիրները նաև ռազմաքաղաքական տիրույթում են, այսինքն համ քաղաքական մասով, համ մի խոսքով շատ, բայց ընդհանուր առմամբ մենք ունենք զինվորականներ, որ հուսամ մեր հեռուստադիտողը չի կզանազանի թացնուչորը, այսպես ասենք էլի, որովհետև հենց որ հաղթանակները քեզ տալիս են նաև ամբիցիաներ, ոնց կարողացել ես, այս պատերազմում էլ 44 օրյա, ինչքան էլ որ մեր քաղաքական դաշտը այս նույն ընդդիմությունը որովոր ժամանակին իշխանությունների միջայլոց ոնց գործում են որպես ընդդիմություն, այդպես գործում էին որպես իշխանություն ու բնականեր որ պիտի լիներ հեղափոխություն ուշ թե շուտ, բայց ամեն դեպքում անգամ այդ իրավիճակում նման բանակով մեր զինվորականությունը, մեր բանակայինները կարողացան 44 օր մարտնչել շատ լուրջ հակառակորդների հետ, թշնամիների հետ, և իրենց գերագույն խնդիրը իրականում լուծել, այսինքն ոչ մի թիզ Հայաստանի Հանրապետության սահմաններից, ոչ մի թիզ Լեռնային Արցախի Հանրապետությունից, իհարկե ես այդ Ղարաբաղ բարախի չեմ սիրում, ով ասում թուրքական բարախ, բայց շարունակ Ղարաբաղով միայն մի հատիկ կլան կա առանձին, ասես մի քանի օկանոց խումբ է, միա գլենդել Լահմաջյանոց ունեմ մի հատ, հա այդ նույն խումբն է, ուրեմն ուրեմն ընդհանուր առմամբ 44 օր հասան նրան, որ ադրբեջանցին չկարողացավ իր հարցակման խնդիրը լուծել, խնդիրը հենց այդ տեղ է գնա, բայց իհարկե մոդեռնիզացնելու տեղը ճանապարհը միշտ կա, ասա չէ, մոդեռնիզացնելու նախ առաջին հերթին ասեմ Բայրակտար այլևս բրիջիմ թող չբռնեն եւ պատճառ, իհարկե արդեն պետք է մենք ուրիշ անուն սովորենք, որ ես գտնում եմ, որ նրանք արդեն սպառված վիճակի մեջ էին գտնվում, ես համաձայն եմ 1-2-ի, բայց խնդիրը հրավերքիս պատճառը բուն հենց այդտեղա, որտեղ որ ասեցիր, հիմա կան մարդիկ, որ հասկանում են եւ ազգային են, բայց կան մարդիկ, որ հեղինակությունից հրաժարվելու նպատակ չունեն, կապ չունի, որ նա արդյունքը օգուտը կամ վնաս, դե կան մարդիկ, որ մի քիչ շատ են կախված, դրա համար հենց հանրությանը ընկալելի տերմինով եւ քերականությամբ, ես կասեի ամենաարդյունավետ կամավոր պաշտպանության բանակին անդրադարձ չունենք անելու, պաշտպանության բանակին դիպչելու իրավունք չունենք, որովհետեւ այսօրվա այս վիճակի մեջ կանգնած ժամկետայինը բոլորիս գեներալը, բայց Բիսետկեն պետք է հանենք բանակից, եւ ես վստահ եմ այսօր աշխատում ենք այդ ուղղությամբ, որտեւ այդ խնդիրն ունենք, ունենք այդ խնդիրը, և երկրորդ հերթին հենց որտեղ որ նշեցիր, որ կան մարդիկ, որ ստեղծել են ոչ մի բանից բանակ, հենց այդ տարերի մեջ կան բաղադրիչներ, կոմպոնենտներ, որոնք հանուն ավտարետիտ կկործանեն մեզ, այսինքն այն եզրագից կա հերոսից հակահերոս վերածվելու, չէ, ինքը իր ինքը իր տեղը ու դաշտը չի զիջելու, որ աշխատանքը առաջ գնա, որովհետև մի ուրիշին կբերեն ես լույսի առջև կնստացնեն, մի ուրիշին կա, ես ինքնա աստվածացված իրավիճակ կա 1-2-ի, հա կա, բայց խնդիրը եւ քննարկումը այդ հարցի շուրջ չի լինելու, բուն խնդիրը ապակենտրոնացնելն է, եւ ամեն մեկը հանդես գալ որպես ապա կենտրոնացված detach battalion, ԵԿՄ կեղնես, կարմիր վարդագույն հովազները կեղնես, մի քանի գույն կան, 19-րդ թե 437-րդ մահապարտները կեղնես, ենքը ոչ, եղբայր ասում եմ, ես ոչ մեկի չեմ ճանաչում, բայց ես գիտեմ, որ ես գործը այսպես չի լինում, եւ ես հիմա ես ժողովրդի առջև նստած կարամ ասեմ, հիմա եթե Աստված ոչանի սկսվեց, այսինքն կարմիր վարդագույն հովազը ո՞րն է, գունավոր հովազներ կան, ես գիտեմ, որ սև հովազներ կային, հա սև հովազներ կան, հա
Հիմա սերին կա։ Չէ։ Հա, մոխրագույն հովազ։ Մոխրագույն հովազներ կա, որոնց ես հերախոս եմ ուղարկել։ Եվրոպայից զանգել եմ աղջիկներին, որ նվեր հերախոսներ ուղարկեն։ Փեղ, մեղ։ Հետո բանից դուս ա եկել, որ քցել եմ, որ քցեն ինձ։ Ինչ որ այա։ Անցանք առաջ, սերի հովազներ կան։ Չէ, մարդը լսել եմ լսել։ Մեծ ջոկատա Վարդենիսում։ Հա, Վարդենիսում։ Հա։ Ա երևի դրա համար չեմ լսել։ Ներողություն, խնդիրը, խնդիրը հենց այդ տեղը։ Սերի հովազների ապակենտրոնացված բատալյոն։ Բայց այս բոլորը եւ նրա ներքո կեղնի ԵԿՄ, կեղնի աշտարակի ձորի քերոփը, ով ուզում ա լինի։ Եթե դու ունես 11 պլյուս եւ նպատակ ունես աճ տալու, դու մեկ դիտաչ բատալյոն ես, մշակված հենց այս օրակարգ ընթացակարգին եւ ծրագրերին, որոնք համապատասխանում են պետական ծրագրերին, ներկայացրու, որ զինվորական շորերով շինարարություն չանեք, զինվորական շորերով պահանջարկ չդնեք քաղաքի կենտրոնում դրոշակտա, ես վիրավորվում եմ, եղբայր, մարդը full gear հակած, լրիվ զինվորական ցույց է անում, դա պղծում է, զինվորական վիրավորական, դե որ ուժային կառույցները պիտի հնարավորինս ապակայությամբ, բայց այստեղ հենց ընդդիմության պակասն է, ընդհանրապես բացակայ ընդդիմություն, ես այս իրազեկման մեջ գտնում եմ, որ մենք չունենք քաղաքական առողջ իսկական ընդդիմություն, եւ ամսի 23-ին Վարդան Մամիկոնյանի արձանի մոտ եմ հրավիրում մեր սիրելի հայրենակիցներին, ժամը 14:00-ին, ժամը 23-ը վաղն է։ Հա, վաղը հենց։ Ուրեմն այնտեղ պիտի նշենք համաքրիստոնյա պաշտպանողական կամավորական միության առաջի հավաքը Հայաստանում։ Կան նիգերիացիներ, որոնք համագրում են մեր մոտեցմանը, եւ իրենք պիտի որթեգրեն նույնիսկ մեր զինանշանը ի պաշտպանություն Նիգերիայի եւ քրիստոնյաների։ Սա զուտ քրիստոնյա մոտեցում է։ Այնտեղ կարող է շատ գերպետություններ մեր ասելով մեղադրվել։ Այսինքն դու ծավալները, շրջանակները բավականին լայն ես պատկացնում, ընդգրկելով ոչ թե հենց հայկական, հայ քրիստոնյական, այլ համաքրիստոնյական, որովհետեւ մենք չենք հրճակել, Վարդանանք իրենք հրճակել են ջիհադ։ Եվ այսօր Արցախի սահմանի գրոհինը, որ փախել էր Թուրքիա, որոնք որ գնդակահարությունն են խուսափել, by the way, ազիկը գնդակահարել թաղելա բանից բերածներին, որ փողը չտան թե ինչ։ Հա, դե փողը։ Բայց Թուրքիա փախածները էլի Սիրիայով թե ինչ, մի մասը հայտնվում է Աֆրիկայում։ Եվ նրանք կբռնվեն, որ Ադրբեջանի կողմից էլ են կռիվ տվել մեր դիմաց, եւ խոշտանգել եւ սպանում են եւ շարունակում են նույնը Նիգերիայում, Իթիոպիայում եւ այլ եւ այլ եւ այլ։ Ցո մենք ամեն ինչ էս առումով ճշտելով ամսի 23-ին պիտի խնդրեմ, որ լուրջ մոտենանք, մենք պաստար թափտալու չենք եկել, մեզ այլ երկրներից էլ պիտի դիտեն, բայց այս ընդհանուրը պիտի կենտրոնանա Հայաստանում։ Այ այստեղ կարճ դադար մեր եթերում։ Ինչի՞ չէ։ Վերադառնանք իմ հյուրնե Անդրանիկ Դովլաթյանը։ Անդրանիկ ջան, այտես դու նոր ասացիր, որ վաղը ապրիլի 23-ին ժամը 2-ին Վարդան Մամիկոնյանի արձանի մոտ Խանջյանի այգու հարևանությամբ, դե Վարդան Մամիկոնյանի արձանի տեղը բոլորը գիտեն։ Չնայած ես էլ ունա, ես տեղացի չեմ, ասացիր, որ ես էլ սկսեցի կասկածել, բանա հավաք է կազմակերպում եւ միտքն էլ ասացիր ինչնա վերաբերվում, այո, հիմա եթե հայտարարում ա մեկ հավաքի մասին, պետքա ես ընկալում եմ այսպես, որ դու արդեն կարճ ժամանակ Հայաստանում գտնվելով հասել ես մի կետի, որ քո շուրջը կան մարդիկ, այո, որ կլինեն այնտեղ մարզերից էլ կան, այո, եւ ինչ տեմպերով է գնում աշխատանքները։ Աշխատանքը ես չեմ հասցնում, ես ադմինիստրատիվ կամավոր եմ, օգնության կարիք ունեմ, որովհետեւ շուտով պետք է հիմնվի մեր գրասենյակն էլ Երևանի գլխավոր շտաբը, և Լոս Անջելեսի իմ ազդիվներից
Շնորհակալ եմ սրտանց իրենց աշխատանքի համար։ Բեռներ եկավ, ամեն ինչ հասավ իր տեղը եւ մեծ հնարավորություն կա հայրենիքում աշխատելու բանակաշինության ուղղությամբ։ Բայց բանակաշինությունը ինչ է նշանակում։ Դիրքերից չխոսենք դիրքերից։ Այսինքն մեր այդ լինելով դիրքերում չխոսենք դիրքերից, կարող ենք դու զինվորական հակվում ես, դու կանգնում ես դիրքերում, ասում ես, այս կետը ստեղ է ճամփեն բաց է թողել Նիկոլը, հեսա գկան գյուղացիներին գերի կտանեն, երկու ժամ հետո, երեք ժամ հետո թուրքերը մտում գերի են տանում, հիմա դու աշխատեցիր Բաքվի հետ, սո սա է բուն խնդիրներից մեկը, ուրեմն մենք այնտեղ կամ այստեղ մենք նստած ենք դրսում, վրան չունենք, հա աղբեր, մի քիչ ուրիշ կերպ տեղեկացրեք, փորձենք հասկանում ենք ինչ վիճակում ենք ու հարցունն էլ կարա օգտակար լինի, բանա որ դա ես եմ այստեղից ասում, օրինակ կամ իսկ այլ բանա, երբ որ այնտեղից նկար իմիջալոց այդ լոկացիաները նկարած ունենալով էր, որ 44 օրյայում շատ տեղեր ուղղակի զարգացում են, կարող է իրանց հեռախոսի նկարածնեն օգտագործել, դա եմ ասում, դա եմ ասում, դու ինչ գիտես, ոչ, ես ծեպրավիզելի վրա ասել եմ մի քանի անգամ, հիմա պիտի կրկնեմ, ուրեմն այդ մութը տեսնող սարքը, երբ infrared-ը, ռադիո հաճախականություն է բաց թողնում, այսքան սարք է, և հենց ազիկի առած տեսակը, 13 թվին, պարոն Օհանյանի էջն էր, թե որտեղ էր, բոլոր տեղերը գրվել է, գոռացել ենք, մինչև ձայները սկաժվել, եղբայր ասում եմ, թեկում պահում է մի ուղությամբ և ռադիո հաճախականություն է բռնում, չի երևում մութը, բայց այդ ռադիո հաճախականության նախ ուղությունն է տեսնում, երկրորդ հերթին ինքը մթի մեջ տեսնելու սարքով, գիտի, որ դու չունես այդ սարքը, և այդ ուղությամբ սարքի մի մասը ունենք, մի մասը հենց այդ սարքի կոորդինատով, որ դու դիտում ես, միաց ասում եմ, եղբայր, 3, 5, 7 սեկունդ, 10 սեկունդ հասկացանք, անջատի այդ ուղությամբ ուղարկի, ինչ եք ասում, մոջերետ եք ասում, հա, բայց միացրած մի թող մինչև բատարյան նստի, հետո բատարյան փոխես, այս բոլորը գրել եմ, կոնսերվայի տուփը տենց կախած էլ թողին, տենց էլ մնաց, հետո լսելու սարքեր կա 50-60 կարծեմ 75 մետր մինչև, դնում ականջիդ, բարձրացնում ես ռադիոին, տրաֆիկը կտրում են, այդ ուղությամբ դու փսփսոց կլսես ֆուտբոլի դաշտի կեսից ավելին, այսքան փոքր սարք կա, $22 էր նստում հատը ակշնից, գրել եմ, ասում եմ, եղբայր, ես սարքը ինչի՞ չեք, բա կոնսերվայի տուփը իր գործը արեց, և ես 44 օրյա պատերազմ չեմ հավատում, բայրուկ, հետի Քարորյան էր, Քարորյան, ես շատ համաձայն եմ, այ տաղանդավոր զինվորական է, Բաբայանը, որ ասեց, որտեղ որ ճեղքում էր, ընդեղ էլ խփեց, այդ երկուսը նույն գործն են, եղբայր, սո բանակաշինության համար էլ ենք հավաքվում, կամավոր, մենք ԻՊՀ-ի պաշտպանություն Հայաստանի համակրիստոնյա պաշտպանության կամավորական միությունը հանդես են գալիս որպես մեկ ապակենտրոնացված բատալիոն. Հիմա դու մշակի քոնը, ես մշակեմ իմը, մեր մայրը տեսնի իր տղեկից որն է ամենալավ գործը անում, ինչ ասեմ, բայց այդ ընթացքում կարելի է փորձի փոխանակումով մեկը մեկին ուժեղացնել, ամեն ինչը, օրինակ ես հաճախ դիտում եմ ՈՄԱ-ի գործընկերը, աշխատանքները, իրանք դե բավականին վաղուց են սկսել ու բավականին օգտակար նման ինստիտուցիաների մեջ մեկ խնդիր եմ տեսնում միայն, բոլորս կենտրոնանում ենք լեռնային ու պարանով բարձանամիջնեմ և անիվների մեջ թրվրամ, քաղաքային կենտրոնացում չեմ տեսնում, մենք քաղաքայինի մեջ պրոբլեմ ունենք, այսինքն դա որնա, well, եթե Սիրիայի մեր փախստական սիրելի հայրենակիցներին խոսացնես, այն դոկտրինան որ գրքերի մեջ ունեմ, ինքը բառացի է ասում, տարբեր աշխարհ է քաղաքում կրվելը, որ շենք ու ճանապարհ կա, համեմատած լեռնայինին, ընդհանրապես մենք պատրաստ պիտի լինենք կամավորին ավերապ, չգիտեմ բանակի ինչով ասում, ես գործ ունեմ, պաշտպանության բանակը ունի նախարարություն, գլխավոր շտաբ, ես եղբայր գործ չունեմ դրա հետ, ես կամավոր կողմին եմ ասում, պիտի աշխատվի ես ուղությամբ, օրինակ բրիջ և ավլելու օպերացիաները, որ ասում են counter sniper օպերացիաներ, քաղաքային ունես մեծ հարստություն, որ եկել է հայրենիք, մեր Սիրիայի ռեֆյուջիները նրանցից մեկն են, խոսեք մարդկանց հետ, եղբայր, չեն անում, սո մենք բանակաշինության ուղությամբ ենք գնում, բայց թափանցիկ պետականության հետ, բայց մինչև, ես խոսքը լավ հիշի գնել, մինչև ես պարոնայքը չգան սեղանի շուրջ և չհամաձայնվեն այդ խոնար ու հեզոր են մեր այս սուրբ հայրենիքի համար, ասեն, լավ, մենք 14 ամիս, 15 ամիս փորձելու ենք քո մոտեցումը,
որ դու ապա կենտրոնացված բատալիոններ ես առաջարկում։ Եթե դու 9 անգամ ավելի մեծ բանակ չունենաս, քան ՀՀ բանակը, այն ժամանակ արի ասա Անդրանիկ սխալ էիր դու։ Հիմա այս մարդիկ որ չեն աշխատում, ես աշխատում եմ։ Ո՞վ չի աշխատում։ Նրանց ում առաջարկում եմ, այդ ուղղությամբ չեն աշխատում։ Ես բանակի հետ գործ ունեմ, դու ոմայի անունը տվեցիր։ Ես այդ ինստիտուցիաներում հավանում եմ հին փորձը, բայց ինչ որ առաջընթաց չեմ նկատում։ Առաջընթաց նկատում եմ այ Վազգեն Սարգսյանի անվան ինստիտուցիայում 1-2 վիդեո եմ նայում, ուր էր նախկինների թվինը, ուրահի, այսօր ՆԱՏՕ-ի ստանդարտը, թե Ամերիկա, թե Աֆրիկա, թե ոչ մեկը չի կարող ասի ավելի զարգացած, ինչ որ օֆիսեր ես։ Դեռ չեք ուզեի ախպեր, այդտեղ զարգացում նկատում եմ եւ փոփոխությունը լրիվ աչկաբաց է, մայոպիա չունեն, այդ կարճատես հիվանդությունը չունեն, պիխոտ ասելով մենակ։ Աճ եմ տեսնում եւ պրոգրես ունեն մարդիկ, տեսնում եմ։ Բայց ես այն մասնագետը չեմ, որ ինչ որ գնահատեմ իրենց։ Ես բոլորիդ կրտսերն եմ ասում եմ։ Մի անգամ էլ կրտսեր հարգեք։ Հասկացա։ Թանը փորձեցիր մի հատ էլ մածունը փորձի ախպեր։ Իսկ ինչ տեսակ կապեր է ստացվել հաստատել նույն, ես ասում ենք երկրապահում կամ ոմայում կամ մյուսում, դե հիմա ասում ենք նրանք ապակենտրոնացված չեն աշխատում, Մեծն Տիգրան, բոլորը, բոլորը, իսկ շփվելս հետ նրա, մի քանիսի հետ խոսել եմ, հանդիպումներ եմ ունեցել, կարողա դրսից է այդ տպավորությունը, ես չէի ասի միասին են, ես չէի ասի ապակենտրոնացված են, սա էսի խնդիրը, ես չէի ասի միասին են, չէի ասի ապակենտրոնացված են, տարանջատ են։ Եա անձնական կապեր եւ եթե որևէ մի ինստիտուցիա ունի private setting, որին ասում է եղբայր, ես ներդրում եմ արել։ Մեզ մոտ վարժությունը, օրինակ, եթե դու 5 հոգի կուրսանտ պիտի ուղարկես, արժի, եթե 80,000-ան հատին կամ 50,000 կամ 10,000, 5,000, դու քանակով 5 հոգի ես ուղարկում, այս ծրագիրը մեզ մոտ հավանել ես ամեն մեկին 15 կամ 20,000 կամ 30,000, ես խնդիր չեմ տեսնում այդտեղ։ Դա տարբեր բան է, բայց երբ գալիս է ասում ես հայրենիքի համարը, մինչև սրանք, այս բոլորը, բանակից զատ, առագիլները կեղնեն, կոկորտիլոսները կեղնեն, ովազները կեղնեն, վագրները կեղնեն, ԵԿՄ որ մեկը լինի, եթե ապակենտրոնացված բատալիոնների մոտեցումը չընդունեն, խփոցին եղավելը երեխեք ենք թաղելու, վիճակը մնալու է նույնը։ Ես չեմ գտնում, որ նման մոտեցումից առանձին այլ մոտեցման ձև կա, որ մենք ունենանք մեկ հայոց կամավորական բանակ, նախ հայի հետ գործ ունես, այսինքն դու համարում ես, որ պիտի լինեն մի քանի կամավորական, չէ, դու գնում ես հարևաններիցդ 25-30 հոգի հավաքում ես, մշակում ես քո ապակենտրոնացված բատալիոնը եւ մոտենում ես քո դրոշով երանգյունի, ասում ես այսին բատալիոնն ախպեր, որտեվ 11 հոգի պլյուս է պետք, որ command and staff-ը կայանա։ Դու ասում ես, ես աճ եմ տալու իմ բատալիոնին, մեկ ապակենտրոնացված բատալիոն եմ, ոնց ենք աշխատում, սա մոտեցումն է, սա օրակարգն է, սա ասոցիացիան հարթակն է, որը հովանավորում ենք մենք։ Հիմա ես ասեմ, իմ կարծիքով քո ասացի մեջ իհարկե հաղորդակցության խնդիր է, բայց իմ կարծիքով, քանի որ Հայաստանում կան տարբեր կամավորական միավորումներ, սա արդեն պիտի որ պաշտպանության նախարարությունը փորձի կազմակերպել։ Ես փող նախարարի հետ, նախ պաշտպանության նախարարի հետ։ Որովհետև դες, հիմա եթե դու ասում ես բոլորին հրավիրում եմ, ուզեմ հանդիպել։ Հիմա ես ուստի ասում եմ, ախպեր, ամեն հրավիրողի մոտ չեմ գնա, կոպիտ ասած, այո, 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 այո։ Այն ուստի կարող է վաղը ուրիշ բան ասել։ Դրա խնդրանքներից մեկը Արմեն անունը կարծեմ կամ գերշաբական նախարարությունը, չգիտեմ։ Փող նախարար։ Ես նախարարի հետ հանդիպելու կաբինետ չեմ ներկայացնում, ինձնից ես ուզում եմ հարգանք ունենանք, էլի ախպեր, պետականը, պետականը իր հերթին մեզ համար սրբությունը, ոստիկանի ուսադրից մինչև որը լինի, փող նախարարի հետ հանդիպումներ հասարակական կազմակերպություն եւ ռազմահայրենասիրական կազմակերպություն կարելի է։ Եղբայր, խնդրում եմ, դուք եղեք Հովանը, ամսի 30-ին ես իրեն կամ նման մարդկանց կուզեմ քեզ էլ ցուցահանդես ունեմ հատուկ հրավերներով, այնտեղ կարող է դիվանագետ էլ մարդիկ կան, եւ համաքրիստոնյա պաշտպանողական կամավորական միությունն է իրականացնում ես ցուցահանդեսը, հյուրասիրության բան էսպես,
Վրայից անցնենք մի հատ սրա։ Շատ կուզեմ փոխնախարարի հետ 5-ից 10 րոպե ունենամ, ասեմ նայ, սա է պատճառը։ Եվ սա է նպատակը, մի հատ իրար գլուխ հավաքվենք։ Եվ նա ով կմերժի, թող իր ավտարետիտով մնա։ Էլի մարտադաշտում ենք մեկս մյուսից չենք թողնի։ Բայց այստեղ պատերազմին կայ, պատերազմին չկայրն էլ է խեղդում։ Հա։ Իմ ձայնը խեղդում է դի։ Հասկանում ես, ես առաջի պատերազմին եղել եմ ասում։ Բայց 1-2-ի դեմքին նկատում եմ, սա է իմ կամերան։ 1-2-ի դեմքին նկատում եմ, որ եղբայր դու պատերազմի տրոման տարածի հետքերը չունես։ 1-2-ին ա վերաբերվում։ Եվ post-traumatic stress syndrome տանող և տարապող երեխեքի դեմքին այդ հետքը տեսնում եմ։ Բավական ա սուտը բերի սրի ծայրին մեզ, եղբայր։ Կամավոր չունես Հայաստան, ես էսի բոլորի երեսին կասեմ։ Դու չունես այդ, դու պայմանագրային ունես։ Բայց 16,000-ը, որ եկավ Ուկրաինա, պարոնայք Լոս Անջելեսի, 1-2 ինչ-որ վատացել էին իմ հեռուստացույցով Սուրոյի հետ խոսալուց բան, դուք ինչի քանդեցիք 16-տվին բանակաշինությունը Լոս Անջելեսում։ Նույն բանն էի անում, որ անում էր Ուկրաինան։ Դրեցիք ձեր գեներալի նկարը։ Ես ոչ ձեր գեներալին եմ ճանաչում, ոչ ձեր քարտուղարուհուն եմ ճանաչում, ոչ էլ նպատակ ունեմ։ Չեմ ուզում ձեզ ճանաչեմ, եղբայր, լիքը երեխա եմ թաղել, և ձեր սուտն ա պատճառը, վերջակետ։ Ես չունեմ ասելու այլևս, որ ձեր համբյուրելով բերան չի աղդոտվեր, Յավրում ասում են հին աղբան, հասկացանք, այդ օրենքը կա, բայց տենում եմ, որ ես գործը ձեր հակով չի, վերջ, դուք նորից երեխիքին եք թաղելու, երեխա չունեմ տալու, կամ սեղանի շուրջ, կամ էլ ասեք ես հետ կանգնեմ, ոչխար պահել շատ եմ սիրում։ Կետամ Վարդենիկ կեղնի, նոյեմբերյան կեղնի, մի 50-ատ ոչխար կառնեմ, այդքան ունեմ։ Մնացածը կասեմ էլ ուզելու, ընձից քերելու չգակել։ Քերում են, լսում ես, բայց ես մինչև չքցեմ, ինչ չեն կարակցեն, ես ուրիշ շկոլ եմ գնացի, այն մի պեպենոտի բեզապաստվենն եմ ավարտել։ Ինչ չեն կարա իրանց նավտալինացով խապեն, քցել եմ, որ քցել եք։ Խոսքս վերաբերում է Լոս Անջելեսում եղնող առաջի պատերազմին մասնակցած ձեր գեներալների լիազորներին։ Եղբայր, 16-տվին մարդ էլավ ասեց, հանկարծ չհամարձակվես այդպես Հայաստան, որով հետև քեզ կձերփակալի Ամերիկան։ Բա Ամերիկան ոչ ռեկլամարեց 16,000, բերեց, որ ես ջհուդը, ես բանը, էսի ջհուդի ու բանի կռիվա, եղբայր, ինչ ուկրաինական, ինչ բան։ Ես չէի ուզենա ստեղ ասել բանը։ Ազգային չեմ ասում, բայց ինքը ասեց, որ Ուկրաինան կդարձնե մեծն Իսրայել։ Դե հա, ասում եմ, հիմա պիտի կրկնեմ, ինքը Շալոմ Շաբաթ Իրանով արեց Օդեսան, Պուտկինը մնաց Բոբիկ։ Այս մարդն էլ դուխով ռուսա, արչի սիստեմով ա մոտենում ամեն ինչին։ Եվ ես մի բան էլ ասեմ, կան 1-2 սխալներ իրենց կողմից, որ իրենք են ստեղծում ռուսաֆոբիան։ Ռուս ժողովրդի, այո, իրանց ղեկավարությունը, ռուս ժողովրդին, listen me, մենք փորձենք էլ թշնամիջենք, այդ Սեմուշկա բաբուշկաներին գիտես ինչքան եմ սիրում։ Դու գիտես, խելքս հետմա դրանց համար, ախպեր, ես Ամերիկայում մեծացած մարդ եմ, խելքս գնումը շատ ազնիվ է։ Բայց ի վերջո մեր մարդ դառնալու ճանապարհը ապա կենտրոնացված բատալիոններն ա։ Ես գիտեմ, որ գիտեմ, աչքերը բաց որ գնաց Անդրանիկ Սուրբ Զորավար։ Այսօր Անդրանիկ Սուրբ Զորավարի շիրմաքարի մոտ կանգնել եմ, վախենում եմ առաջ գնամ, որովհետև կռիվ կեղնի։ Գալիս կապիկություն են անում քաղաքական շիրմաքարերի մոտ։ Դա զինվորական գերեզմանոցը։ Դա Պանթեոնն է։ Կանգնել ամոտը մի հատ 22-23 տարեկան աղջիկ։ Ինձ ասում է, ներողություն, հոպար դուք իրա հետ եք ծանոթ, իրա հետ կռվել եք։ Ասում եմ աղջիկս, Յավրում, ասիգա իշտե Անդրանիկ Զորավարն է, Անդրանիկ Սուրբ Զորավարն է։ Ասում է, ինքը ձեր հրամանատարն է։ Ասում եմ, Անդրանիկ Զորավարի գերեզմանն ասա, 23 տարեկանը Հայաստան, չգիտի, 120 տարեկան, արա այդքան ծերացա ես ձեր ձերած, հաս կոչված, որ Անդրանիկ Զորավարը, այսինքն ուզում ես ասես, որ շատերը կան, որ գնում են, բայց չիմանալով, նույնն է հեսա ապրիլի 24-ին, այսինքն ուզում եմ ասեմ, մշակույթաբռնաբար իրավիճակն էլ է մեզ զրկում բանակաշինություն, մշակույթը բանալին է, հիմա ապրիլի 24-ին մեծ եղեռնի հիշատակության օրն է, պետք է, հանրությունը բարձրանում է ցիցեռնակաբերդ, այո, բայց
խոսքն եմ ես շարունակում քո ասացի Անդրանիկի այնտեղ գնդացիրներն ու նույնը կտեսնես 21-րդ 2022 թվականն է արդեն բայց շատ շատերը Հայաստանի Հանրապետությունում հայ մարդիկ այո գիտեն թե ցեղասպանություն եղել է 1915 թվի ապրիլի 24-ին այդ օրը հա Այդ օրը մտավորականներին են կա։ Այո, մեկ գիշերվա մեջ։ Եվում դավաճանությամբ։ Դեմ լավ, մակուր պայմանը։ Չխորացանք, որովհետև կարողացան ծույցերը։ Որովհետև հիմա էլ շատ բաներ ա։ Անցանք առաջ, հա։ Հիմա Ներգիլեն վարի, ադիգա անցանք։ Այսինքն, երբ որ կամ այն ժամանակ հիմա մի քիչ ավելի քաղաքագիրտ կերպով կարողանում ենք ստացվել է։ Արևածաղկի սերմը կեղևազրկելով, սերմուշկա չրտելով, էլ է։ Խախա խիխիով, տարբեր, բայց դա ուխտագնացություն է, քաղաքի սրտում, պիտի հասկանաս ուր ես գնում, եթե դու... Եվ միակ սիմբոլն է, ես մի մորացուկ ծաղուկ չգիտեմ ու դուցեք է։ Եթե գիտակցումով չես գնում դրա, իսկապես այդ գնալը զուտ մոդա չէ։ Հետո Մոցարտի վրա ինչ-որ ժողովուրդը ինձ գրում է, որ մենք Կոմիտաս ենք ուզում, ինչ-որ։ Չէ, մենք խոսեցինք այդ մասով, ես անկեղծ ասած ինչքան որ գնացել եմ, հայկական շարականներ եմ լսել, չեմ լսել Մոցարտ։ Չէ, մեկը գրել էր անպայման լրիվ Մոցարտ պետք է ես տարի ես միսես ասել։ Ո՞վ ասել։ Մեկը տենց էր գրել, ժողովուրդը վատը։ Դե հիմա այդ մեկը ես իմ չգիտեմ։ Ես էլ Կոմիտաս կուզեմ։ Որովհետև, չէ, Փարքասու այդ կողմից հարուստ ենք։ Հա։ Այսինքն, ես ուզում եմ խոսել այդ իմացությունից։ Մենք համ գիտենք, օրինակ դες, ասում ենք, բան, Զորավար Անդրանիկ, հա, պապերից ինչ լսել ենք, ասում ենք վերջ, բայց ոչ մեկս չենք ասել։ Լավ, մի րոպե։ Պապին ինձ ասեց, ով է Զորավար Անդրանիկը։ Բայց գուցե ես փորձեմ այլ պապիների խոսքն էլ լսեմ ամբողջական տպավորություն ունենալու համար։ Կարող է դա ինձ անհրաժեշտ է, որ ինձ ասում են, կամ փորձում են ասել, կամ փոխանցում են, չէ՞։ Այ հենց դրա պակասն է, ուրեմն մի դեպք պատմեմ, մի 10 տարի առաջ էր, 8-10 տարի առաջ, մի սրճարանում նստած էինք, երիտասարդ աղջիկներ էին, ըստ երևույթին դպրոցի վերջին կամ ավակ արդեն դասարանից կամ ինստիտուտի առաջին կուրս, այդ տարիքի։ Մոտեցան, բարև ձեզ, կարող ենք նկարվել, բան, դե սերիալներից ճանաչելով։ Ես էլ մի տեսակ ծանրացած տրամադրություն ունեի այդ օրը, որովհետև ես ապրում եմ Հարավարևմտյան թաղամասում ու Եռաբլուրը, ասենք, միշտ եմ ես այցել, միշտ։ Ու կարծեմ այդ օրը էլի այդ տեղով էի անցել, թե ինչ, ու այնպես ստացվեց, որ այդ շրջանում իսկապես թող ինչ-որ չոգևորվեն որոշները, իսկապես երկար տարիներ կարծես արժեզրկված կամ անտեսված, արժեզրկված չէ, անտեսված լիներ Եռաբլուրը, այդ հիմա նոր շիրիմներով թարմացավ ու վերագնահատվեց։ Անպայման պետք էր դա, որ էլի գնայինք Եռաբլուր։ Շիրակի մարզում էլ մի մոռացի։ Ուրեմն, տես նստած է, որ մոտեցան մի 8 տարի առաջ։ Այդ տրամադրություններով է, որ մարդիկ ինչ-որ սենց Եռաբլուրի կողմը չեն էլ նայում շատ ժամանակ, ինչ-որ դարձել է մենակ պետական որոշ օրերին այցելության բան։ Ու այս երեխեքը բան նկարվեն, ինչ-որ տես բան տրա, ասի նստեք, էլի մի քիչ զրուցենք։ Ոստի ասում եմ ինչ եք ուզում նկարվի, դե մեր սիրած դերասանը, դե իմի դերասանը մոտեցել եմ, առաս երեխեք ջան, խնդրում եմ էլի ձեզ, ձեզ շատ եմ խնդրում, եկեք էլ կյանքում ինձ մի նայեք էլի, բայց մի բանի դիմաց, ժամանակ ունեք, չէ որ դուրս եկեք ես զբոսնելու, կինոթատրոն եք եկել, որովհետև կինոթատրոնի ֆոյում ենք նստած, բա, ասի խնդրում եմ այս նույն կազմակերպվածությամբ միասին մետ Եռաբլուր գնացեք եկեք։ Մետ ծաղիկ դրեք։ Այդ արդեն քարացան, գիտես, իրանք ազդվեցին, մենք մի քիչ երկար հետո զրուցեցինք ու իրանք ազդվեցին, ես իրանց նկատողություն չէի անում, բացարձակ, ես իրանց հուշում էի, գնաճան, ու ես վստահ եմ իրանք գնաց, զինվորական, ուղղակի իրանց հետ պիտի ճիշտ մոտեցում լիներ, մենք այդ ժամանակները դեռ Քարոռյանը չէր եղել, շատ էինք սիրում մեր երիտասարդներին անուն դնել, ասում ենք հիմիկվա ջահելները, հիմիկվա ջահելները, սենց բանկար, չէ, խոսիք, 16-ին ապացուցեցին, ովքեր են, բայց տարբերություն հասկանում են, 20-ին ապացուցեցին, ովքեր են, զինվորական գերեզմանի և ողորմի բոլոր անցավոր, դե հա, օրենքը հասկանում ենք տարբերությունը, չէ,
Հիմա գոնե այս 30 տարվա մեջ մեր նոր մեր անկախ պետության մեջ այդ փորձը մենք եթե անկախ էինք կարող էինք պատմությունը մեր մի հատ վերանայել ոնց է գրվել ու սпасարկել մեզ մի քիչ առաջ քո նշած իսկ հիմա նստած ասում են Ալիևը ասեց Երևանը մերնա ինքը ասեց այդ կեղծ պատմությունն էլ կարողանում է փաթաթի իր երիտասարդի վզին դու քո իրականը կարողանում ես մատուցել քո երիտասարդը մշակույթը կանի այդ գործը մշակույթը բանալին է բանակի ո՞ր մշակույթը հայ մշակույթը որը որ չէ իմ նայածը չէ հերոստատից ով է թա մշակույթը դի մեր ժամանակը ավարտին է մոտենում ո՞նց ենք բերում այս փորձը սեղանի շուրջ սա է իմ բուն նպատակը ապա կենտրոնացված աշխատելու որ բոլորի համբավը մնա իրտեղ իմ կարծիքով քանի որ արդեն քո կողքը կան մարդիկ արդեն կան մարդիկ որ առանձին հանդիպումներ են ունենում եթերներն էլ նմանատիպ կնպաստի որ ավելի ծավալվի քո շրջանակը ու գա պահանջարկը դրան պիտի գործողությունները բերեն դրան որ ձևավորվի դրա պահանջը Իմ կարծիքով ես կարծում եմ ժամանակն է եւ ուշացրել եմ իսկ հաշվի առնելով քո նվիրվածությունը ես վստահ եմ որ շնորհակալ եմ ախպեր կլինի դա եւ իմ ավակներին որ ասում ենք այդ մեծ կազմակերպ հիմնականում մեծ բացի բանակից նրանք իմ այսպես ասած կողմնացույցի պես մի բան են եղել ինձ համար մինչեւ վերադարձ Սուրբ Հայրենիք էլի այդ կամանդուշի ենք ասում թե ինչ ենք ասում այդ ավակները բոլորը եւ իրենց գործի ինձ համար սրբություն է բայց այս գործը այսպես շարունակել չի կարելի ապա կենտրոնացված ախպեր կամ աշակված դոկտրինա որ Ամերիկա եւ Աֆրիկա որ ամենա կլոր հեցիկի անիվն է երանգյունի չի հեցիկի անիվ եկեք հավաքվենք ասենք այսպես աճ տանք այս գործին որովհետեւ դուրսը լիքը ազնիվ կա եւ չունի վստահելի կամավոր օջախ տուն գալու Խնդրեմ, համախմբման փորձերից մեկը սա կլինի, մյուս սեղանի շուրջ թեկուս քննարկման ձևաչափով, չգիտեմ ոնց կստացվի, զինվորականները հաստատ ինձանից, պրոֆեսիոնալ զինվորականները հաստատ ինձանից, լավ գիտեն ու հաստատ ավելի շատ ճիշտ կերպով կանդրադառնան, բայց ես մի բան էլ եմ մտածել, մինչև եթերն ավարտվելը։ Լսմեն։ Իմ կարծիքով, Քանի որ ամեն դեպքում խոսում ենք զինվորականությունից, իսկ Հայաստանում 30-ամյա այս չվերջացող պատերազմը մի գծով միշտ գնացել է, մենք ունենք իսկապես լավ ամենասարսափելի թատրոն։ Բայց բանն եմ ուզում ասել, իմ կարծիքով իրանք առայժմ լինելով լավ զինվորականներ, զգուշորեն քեզ տնտղում են։ Մեծ հետախուզում են, լավ վերջը էս ինչ էր, ախ։ Բայց կա մի իրականություն, այսուն դրան շուններ եկավ միանգամից բանակա սարկում։ Կարողա դիտավորյալ հետ էլ։ Ոնց, դու եկել ես իմ երկիր, ես իլեմ իրանց տեղը նույնը կասեմ։ Չէ, այս երկիրը պատկանում է համայն հայության։ Հա, բայց նայի, ինչ իմանամ, դու արդյոք իրոք կամավորն ես երկրի, թե Որ մի պեպենոտի դրան, հա? Ամեն դեպքում հետախոսությունը եւ ողջունում եմ։ Շատ կարեւոր մասն է զինվորականը։ Օրենքն անվտանգության, այո։ Այո։ Եթերում ազատ շփումներ, կհանդիպենք հարգելիներս, իսկ ապրիլի 24-ը ես վստահ եմ, որ եւս մեկ անգամ եւ դեռ բազմաթիվ անգամներ մեզ կհամախմբի ոչ միայն ծիծեռնակաբերդի բարձունքում, այլ հոգևոր առումով նույնպես ու մենք ապրիլի 25-ին, ապրիլի 26-ին, փետրվարի 18-ին, չգիտեմ, ցանկացած օր կապրենք այն ամեն ինչով, ինչի համար որ կոչված ենք աշխարհ եւ կարարենք հիշելով, հարգելով անցյալը, սիրելով ներկան
կմտածենք միասնական կերպով ապագայի մասին։ Եթերում Ազատ Շփումներ։